Անհոր եւ որդվոր եւ հոգուն Սրբո, ամեն։ Ես երկրորդ անգամ եմ որ մենք նույն նյութը պիտի խոսենք, այսօր պիտի կարողանանք, եթե Աստված հաջողի, շարունակել բուն խոսակցությունը։ Այսօր եկեղեցին նշում էր Աստվածամոր հղության տոնը, նրա ծնողներն էլ տարօրինակ ձևի ուխտ են անում Աստծուն, եւ Իսրայելի մեջ այս ուխտը, որ ուխտ էին անում եւ երեխային նվիրում էին Աստծուն, շատ այսպես սովորական մի բան էր։ Աստվածաշունչը օրենքներ ունի, այդ օրենքներից մեկը ասում է, որ ավելի լավ է դու ուխտ չանես, եթե ուխտ ես անում, բոլոր ուխտերդ հատուցի Տիրոջը։ Մենք շատ ուխտեր ենք անում եւ շատ անգամ դրանք խախտում ենք։ Տերը Թոմես ողորմած լինի։ Այսօր քննարկելու ենք Աստվածաշնչի քրիստոնյաների կյանքի ամենակենտրոնական նյութը։ Հիսուսը, երբ որ քարոզում էր, նրանից առաջ Հովանես Մկրտիչը կարճ բառեր էին ասում, ասում էին, «Ապաշխարեցեք», որովհետև երկնքի թագավորությունը մոտ է։ Նույն բանը Հիսուսն ասեց ապաշխարեք։ Ես այսօր չեմ ուզում մենք խորանանք ինչ տարբերություն փրկագնման եւ վերստին ծնունդի կամ նման բաների միջև, բայց մի բան փաստ է, երբ որ մենք դարձի ենք գալիս, երբ որ մենք Քրիստոսին տեր ենք ընդունում, երբ որ մենք սրբվում ենք, մաքրվում ենք, արդարանում ենք Տեր Հիսուս Քրիստոսի արյունով, տարօրինակ բաներ են կատարվում քրիստոնյայի հետ։ Նրա մանկությունից մինչև այդ օրը կատարված բոլոր մեղքերը, որոնք կարող են միլիարդավոր լինել, միլիոնավոր, անթիվ, անհամար, հիշած եւ չհիշած, կամա եւ ակամա գործած, մեղքեր, որ նա դիտավորությամբ է արել եւ չիմանալով է անել, այդ բոլոր մեղքերը ներվում են։ Սա կոչվում է փրկագնում, որովհետեւ Հիսուսը իր արյունով մեզ գնում է, առնում է, մուծելով արժեքը մեզ առնում է։ Մի օր հիշում եք, Հիսուսը մի տարօրինակ բան քարոզեց, ասեց, դուք ինչ ազատման չեք կարող եք տալ, ազատման գին կարող եք տալ այդ բաների կյանքի համար, չեք կարա տաք, ինչ ուզում եք արեք, դուք նախորոք պարտված եք, եթե դուք ուզում եք ինչ-որ բան վճարել փրկության, մեղքերի թողության և քավության համար։ Սա շատ էական հարց է, որպեսզի այս հարցը մենք պարզենք և անցնենք, մի քիչ առաջ գնանք, ես ուզում եմ մենք այսօր իրար հետ քննենք Եգիպտոսից դուրս գալու վիճակը։ Տեսեք ինչ մարդկորեն անխոհեմ բաներ անում Մովսեսը։ Իսրայելը պետք է Եգիպտոսից դուրս գա, չէ՞։ Ասում եք, գիտեք ինչ արեք, ժողովուրդ, ամեն մեկը մի հատ գառնուկ մորթեք, մտեք ձեր տունը, կերեք։ Ինչ կապ ունի Եգիպտոսից դուրս գալը դրա հետ։ Բայց ժողովուրդը տարօրինակ հավատք ուներ Աստծուն, սրանք հավատում էին, որ Աստված իրենց ստեղծող Աստվածն է, նա կարող է իրենց փրկագնել և ստրկության լծից հանել ու տանել կատ ու մեղր բխող երկիրը։ Այս բանը, որ նրանք հավատում էին, կոչվում էր հավատք, և այս հավատքը Մովսեսի միջոցով սիրով գործադրվեց։ Հիմա նայեք մեր վիճակը, երբ որ մենք անկեղծ սրտով Աստծո փրկության ենք կանչում, մենք ստանում ենք միլիոնավոր, միլիարդավոր մեղքերի թողություն, մենք դիվային ամբողջ այդ զորություններից, սատանայի իշխանությունից փոխադրվում ենք մի ուրիշ վայր, որը կոչվում է լույսի թագավորություն, Աստծո թագավորություն, մենք խավարից անցնում ենք Աստծո թագավորության մեջ։ Ինչ սքանչելի պարգև։ Եվ այդ իսրայելացիները, որ այդ
գառնուկը ուտում են, գառան արյունը քսում են իրենց դռների վրա, դրանդինքների վրա, եւ սատկեցնող հրեշտակի հարվածներից ազատվում։ Շատ կարևոր է, որ մենք միշտ հիշենք, որ Աստծո փառքը մարդկային տրամաբանությամբ դատողությամբ չի։ Եվ ահա տեսեք ինչ ալում դրանից հետո 3 միլիոնանոց ժողովուրդը դուրս են գալի, որ գնան անապատ, ազատություն, եւ նրան հետևում է աշխարի ամենամեծ քաղաքակրթությունը, Եգիպտոսը, իր զորքով, զենքով, կարողությունով ընկնում են որպեսի սպանեն սրանց։ Եվ չեն հաջողվում։ Աստված հրաշքներով սրանց առաջնորդում է։ Աստված թե արջևից էր գնում եւ թե թիկունքից, ինչպես Սաղմոսի մեջ ասում։ Բայց մի տեղից էլ կար։ Աստված ցերեկը ամպիսյունով, գիշերը կրակեսյունով իր ժողովրդին հանեց։ Ինչ արեց Իսրայելը։ Ամփոփենք Իսրայելի հավատքը 3 միլիոն հավատք սիրով գործադրվեց։ Նրանք լսեցին Մովսեսի խոսքը։ Նրանք Մովսեսի խոսքին ուշադրություն դարձրեցին եւ այդ անապատ երկրից դուրս եկան։ Եգիպտոսից, աշխարհի ամենալավ քաղաքակրթությունից դուրս եկան, գնացին անապատ, որտեղից պիտի անցնեին Քանանու երկիրը։ Հիմա ճիշտ մեր վիճակն է։ Մենք ապաշխարության միջոցով դարձի ենք գալիս Աստծուն։ Աստված գալիս է մեր մեջ ապրելու։ Աստված ներում է մեր միլիոնավոր, միլիարդավոր, հիշած, չհիշած, կամա գիտությամբ, անգիտությամբ գործած բոլոր մեղքերը մի պայմանով, որ այլևս դրանք չի հիշում։ Մենք խավարի իշխանությունից լույսի թագավորության ենք դառնում։ Սատանայի մարմին կազմելուց դառնում ենք Աստծո մարմնի մի մասը, փառք Աստծո։ Բայց ի՞նչ է ուզում մեզից Աստված։ Ես եղբայրակցության պատմությունը որ գրել եմ, մի հետաքրքիր բան եմ գրել։ Մեր Քարոզիչներից հին մեկի մասին գրել ենք՝ նույն կանոնի համեմատ քայլող։ Ըստ Պողոսը նույնն ասում։ Սուրբ Պողոս առաքյալը մեզ ասում է՝ նույն կանոնի համեմատ քայլեք։ Ինչ է ուզում հիմա Աստված մեզնից։ Մենք կանգնած տեղը, ասենք, թե ես գնացել եմ մկրտվեմ, ես 24 տարեկան եմ մկրտվել։ Երբ որ մկրտվել եմ, քահանան ինձ ասում է՝ Համլետ, իմանաս, ասում է, քո բոլոր մեղքերը ներել են, դու Աստծո փրկյալն ես։ Մի քիչ հետո էլ մկրտության խորհուրդը, եթե հիշում եք, մի քիչ հետո էլ ասում է, «Էй, Համլետ, դու Աստծո օծյալ մեկն ես»։ Ո՜։ Ինչ եմ արել։ Ես հավատացել եմ եւ եկեղեցու խորհուրդին վստահել։ Անցյալ անգամ մենք խոսեցինք շատ կարևոր մի նյութ, որ այս խոստովանությունը չպետք է շփոթենք ապաշխարության խորհրդի հետ։ Ապաշխարության խորհուրդը կիրառվում է կատարյալ հավատք ունեցող քրիստոնյայի վրա։ Իսկ մենք խոսում ենք աշխարից, Եգիպտոսից դուրս եկող, աշխարից դուրս եկող քրիստոնյայի մասին։ Որն է քրիստոնեական հավատքի երկրորդ մասը։ Նույն կանոնի համեմատ քայլել։ Այսինքն, ես հավատում եմ, որ Աստված կա, եւ պիտի շատ-շատ վստահեմ նոր Մովսեսին, Աստծո միածին որդուն, որը ունի երկինք ու երկիր ստեղծող Աստծո նույն իշխանությունը, որը մեռելներից հարություն առավ եւ մեզ ասեց, ինձ ամեն իշխանություն ինձ տրվեց, ես ամեն իշխանության տերն եմ։
Ինչ պիտի անենք մենք? Ես Աստծո զավակ եմ։ Ես Եգիպտոսից դուրս եմ եկել։ Սատանայի իշխանությունից պրծել եմ, դուրս եմ եկել։ Աշխարհի համակարգից դուրս եմ եկել։ Շատ կարևոր մի բան է մնում։ Ինչ արեց Իսրայելը։ Նա պիտի շարունակեր հետևել Մովսեսի խոսքերին։ Դժբախտաբար շատ վատ բան կատարվեց։ Ես ուզում եմ կարճ պատմեմ, հետո մեր պատմությունը պատմեմ։ Երբ որ սրանք Եգիպտոսից դուրս եկան, հասան մի տեղ, Աստված ինչ ասում, ասում են նույն ձևի գնացեք, դու կտես գնացեք, գրավեք այդ երկիրը, որ ես ձեզ եմ տվել, ձեզնից հետո ձեր սերնդին։ Ամբողջ Իսրայելը կանգնեցին Մովսեսի դեմ, չեն գնացին։ Ավելի լավ չի, որ առաջ լրտեսներ գրգենք։ Հա լավ ջան եմ ասում Մովսես, լրտես ուղարկեք, հա, 12 հոգի գրգեցին, և սրանք եկան Իսրայելին թուլացրին։ Ասեցին ընդեղի ժողովուրդը հսկաներ են, ձեզ հում-հում կուտեն։ Իմիջայլը ծաղմոսի մեջ, որ մենք թարգմանել ենք, այդ հում-հում ուտելը կա, ասում է ողջ-ողջ կուլ կտան, հիշում եք, չէ՞, ըտեից է ժողովուրդը վերցրի, ասում է ձեզ հում-հում կուտեն։ Անտեղ ասեց, կան ենակիմների ցեղը, սրանք հատուկ մարդիկ են հսկաներ, որ սենց մեզ իրար խփեն, մենք կոչնչանանք։ Այն երկիրը ասեցին, մեծ բերդեր ունի, ամրակուր բերդեր ու քաղաքներ, որ անհնար է մարդը գրավի։ Սրանք թոքնեցին, թուլացան և չուզին գնան։ Մովսեսն ինչ ասեց։ Մովսեսն ասեց, մեղք գործեցիք, դուք ձեր Աստծո հրամանի ձայնը չլսեցիք։ Սրանք ասին, թե որը տեսա, մենք վեր ենք կենում, հարցակվենք դրանց վրա։ Մովսես ասեց, ջանը մի հարցակվենք, որ հարցակվենք ձեզ կոտորելու են։ Ուրեմն մենք տեսնում ենք նոր ազատություն ստացած մարդը, ուղղակի իմանալով Աստծո խոսքը, իմանալով Աստծո կամքը, Աստծոն հակառակ է գնում։ Քրիստոնյաներից մեծ մասի դեֆեկտ ասեմ, թերություն ասեմ, դմբոյություն ասեմ, չգիտեմ ոնց ուզում եք ասեք, սխալը, թերացումը, անկարգությունը ստեղը, ինչպես ենք մենք կարդում Աստծո խոսքը։ Աստծո խոսքը Քրիստոսն է։ Եթե մենք այդ խոսքը կարդում ու չենք անում, մենք Քրիստոսին անհնազանդ ենք գտնվում, մենք Աստծոն անհնազանդ ենք գտնվում։ Ուրեմն այդ խոսքը լսելուց մենք սիրո աստվածային ողորմության համեմատ պիտի սկսենք գործադրել այդ խոսքը։ Հոգևոր կյանքը մի քանի լուրջ բառերից է բաղկացած։ Մենք շատ պետք է զգուշանանք մեր հոգևոր կյանքի, դա ծայրահեղություններից զերծ մի կյանք է։ Ես ձեզ պատմեցի այդ դահլիճում, որ աղոթքներ էինք անում, մի քույրիկ եկավ ինձ ասեց, Համլետ եղբայր, դու ինձ խորհուրդ տուր, տենամ ինչ անեմ։ Աստված ինձ ասել է, կգնաս այս երրորդ մաս քարոզի, ես որոշել եմ չգնամ, դու ինչ ես ասում։ Դե քույրիկ ջան, Աստված քո հետ խոսելա, դու էլ քո որոշումն ես արել, ես էլ բան չեմ ասում։ Ինչ ասեմ։ Մենք մտածում ենք ինչ ենք խոսում, Աստված մեր հետ խոսում է, Աստծո կամքն է, որ ես սուրբ լինեմ իմ կյանքի բոլոր դրսևորումների մեջ, արդյոք այդպես եմ, արդյոք այդ ճանապարհն եմ ես ընտրել, արդյոք այդ ուղիով եմ ես ընթանում, արդյոք Աստծո խոսքը կարդալուց ես կարողանում եմ այդ հավասարակշռությունը, Աստծո խոսքի ջերմությունը պահել և Քրիստոսի հետ մեղ մտերիմ
ընտանեկան հարաբերություն ունենալ։ Մենք շատ անգամ լսում ենք տարբեր հայտնություններ։ Եվ այս հայտնությունները երբեմն փուչ ու դատարկ են։ Եթե ձեզ որևէ մեկը կգա կասի, որ Քրիստոս է այսինչ օրը պատի գա, մի հավատացեք, եթե ինքը հավատում է իր ասածին, ինքը պտի աշխատի սուրբ և անհրատ լինի, աշխարից առանձնացված ու սրբված։ Մեր դժվարությունը այս դարի մեջ ի՞նչ է, որ առաջ չի եղել, վաղ ասեցի, օրինակ Մեսրոպ Մաշտոցի ժամանակ կամ Հիսուսի ժամանակ, երբ որ մարդը քարոզա լսել, որ տևել է կես ժամ կամ մի ժամ, լոգիա է կոչվել խոսքեր, և մի անցել է 5-6 տարի, ինքը որոշ բառեր չի հիշե, բարեկամներն ասել են, «Էս մարդը հիվանդ է»։ Լսում ես ինչ եմ ասում։ Ուրեմն քարոզը լսել ես, անցել է 5-6 տարի, լսում ես, ու դու այդ քարոզից ամբողջ քարոզը հիշում ես, բայց 2-3 բառ չես հիշում, ասել են հիվանդը։ Այսօր մենք վաղը հարցնեն, այսօր քարոզը կարողա չկարողանան պատմենք։ Շատ կարևոր է, որ Աստծո խոսքը մենք որ լսում ենք, այդ խոսքը գործադրող զավակներ լինենք։ Ես հանդիպել եմ շատ-շատ մարդկանց աշխարի տարբեր տեղերում, որոնք սքանչելի իմացել են Աստծո խոսքը, անգիր աստվածաշնչի տեղերը, բայց խոսքը գործադրող չեն եղել։ Քրիստոնյայի պարտքն է, որ ինքը կարողանա այս նոր ստեղծված իրավիճակներում, որտեղ Աստծո խոսքից տարբեր կան հազարավոր ռադիո հաղորդումներ, հազարավոր հեռուստահաղորդումներ, լիքը ձայներ կան, նույնիսկ ես ասեմ, ոնց որ Պողոսներ ասում, տարբեր եղբայրների ձայներ կա, որոնց անվանում էր կեղծ եղբայրներ, այս ամեն ձայներից մի կարողանանք լսենք Աստծո խոսքը։ Ինչ է ասում Աստծո խոսքը։ Եկեղեցին այսօր շատ հարցերի չի կարում լրիվ պատասխանի, օրինակ մենք այսօր չգիտենք ինտերնետը քխա, լավա, փիսա, վատա, ինչ է, մենք չգիտենք այսօր հեռուստացույցը ինչ նայենք, ոնց նայենք, բարդ բաները, գնում ես մեկը ռադիոն լսում ես, այնքան լավ բան է, մեկը գսկսի մի ախմախ ամբախ դուստալ, մենք չգիտենք ոնց անենք, շատ ձայներ կան այսօր աշխարի մեջ, այսօր շատ հարցեր կան, որ եկեղեցին, ընդհանուր Քրիստոսի եկեղեցին դժվարանում է պատասխանել, և բախվում ենք մենք մեր կյանքի կենցաղի մեջ այդ հարցերին, ինքներս պի անհատական լուծումներ տանք, դրամարդի կարողանանք լսել Աստծո խոսքը, Աստծո ձայնը, մենք կարողանանք ճիշտ կողնորոշվել աստվածային ընկալման հիման վրա։ Շատ կարևոր է, որ քրիստոնյան միշտ իրեն պահի հավասարակշիռ ընթացքում։ Ինչ է հավասարակշիռ ընթացքը։ Երբ որ Աստված հրամայում էր Իսրայելին գնար, ասում է, այդ ճանապարից աջ ու ձախ չխոտորվես։ Կուսակցությունների մեջ էլ աջ ու ձախ կա։ Այս աջ ու ձախը շատ կարևոր է։ Ես միշտ պատմել եմ մի շատ լավ օրինակով, որ բոլորդ լավ ընկալել եք, աղավնիների օրինակն է, եթե մենք միամիտ լինենք աղավնիների նման, մենք դմբո կլնենք, եթե մենք օձերի նման խորագետ լնենք, խորամանկ կլնենք, նենգամիտ մարդ կլնենք, Աստված ասում է միաժամանակ եղեք, համ միամիտ կեղեք, համ խորագետ եղեք, Աստված ուզում է, որ մենք հավասարակշիռ ընթացք ունենանք մեր կյանքի մեջ։ Այս հավասարակշիռ ընթացքը մեզ թույլ է տալի, որպեսի Աստծո խոսքը լսելուց, մենք այն ընդունենք որպես ճշմարիտ Աստծո խոսք, և այդ խոսքի համեմատ մենք ընթանանք։ Ես մի քանի պարս օրինակներ եմ ուզում բերեմ, օրինակ, եկեղեցին էլ, աստվածաշունչն էլ մեզ հրամաններ է տալի,
Օրինակ ասում է, «Պարս հրաման պատմեմ ձեզ, լցվեք Սուրբ Հոգով»։ Ամեն կիրակի արձակումից առաջ եկեղեցին հաղորդությունից հետո այս հրամանը միշտ տալիս է։ Օրինակ ասում է, «Իրարու հնազանդ եղեք Աստծո վախով»։ Իրար, մարդիկ, ամուսիններ կլնեն, հարևան կլնեն, այսինչ կլնեն, բայց չի կարա ասի, այստեղ չպատի գնանք ծայրահեղության, որ շատ վատ բաներ կարան մեզ ասեն, անաստված բաներ մեզ ասեն, և մենք դրանց ընդունենք։ Եթե ես այսօր ամեն մեկիս մի հատ պարս հարցնեմ, ինչպես ենք մենք լսում Աստծո խոսքը ու կատարում։ Օրինակ, մի հատ պարս հասարակ հարց, թե ինձ համար և թե ձեր։ Օրինակ Աստվածաշունչն ասում է, ամեն բանից առաջ, ամեն բանի համար, հա, միշտ անդադար աղոթք արեք։ Երբեմն աղոթում ենք, բայց ես հրամանը, ես չեմ կարա, եթե դուք բանակում ըլնեք, շատ հստակ է բանակում, բանակում ամբողջ մարզական պրոցեսը նոր բանակայինի վրա սա է, որ կարողանա առանց խափանման, առանց շեղվելու ուղղակի կատարի Աստծո խոսքը, հրամանը, երբ որ հրամանատարը իրան հրամանում է, օրինակ ասում է պարկի, նայեմ ցեխը, մտածեմ ցեխին պարկեմ շորս կթրջվի, ինձ բանտ են տանելու, հրամանը չես կարա քննարկես։ Ես ուզում եմ այսօր խոսեմ մի հրամանի մասին, որը մենք շատ վատ կատարում ենք, շատ վատ ենք կատարում, շատ շատ վատ։ Օրինակ Աստված մի օր մեզ տարօրինակ հրաման տվեց, ասեց վեր կացեք, գնացեք Բաքու։ Կասենք, Բաքվում ծանոթ չունենք։ Աստված սուս մնաց։ Աստված չասեց, ես ծանոթներ կհնարեմ, ինքը ասում է, վեր կաց, գնա։ Ավետարանում ինչ է գրած, հիշում եք, ասում է, դուք որ գնաք, ես ձեր հետ եմ, դու չես կարա ասես, կանգնես, ասես, Աստված արի իմ հետ եղի, որ ես գնամ, դու պիտի գնաս, քայլ անես և Աստված քո հետ ալնամ։ Ու մենք գնացինք, շատ մարդկանց տեսանք, շատ հանդիպումներ ունեցանք, ոնց որ Հայաստանում մենք Բաքվում էլ զարմացանք, ասինք ես ինչ մեծ Աստվածը, որ մեզ որպես հայ ժողովուրդ ես քոքիս չի դնում կոտորի, շատ մեծ Աստվածը, մի հատ դեպ պատմեմ էլ ավել բան չասեմ։ Ուրեմն Բաքվում երբ որ մտնում էր եկեղեցի, մարդը գալիս է, ասում է, մենք մի դեպքը տեսանք, պարզա որ միլիոնավոր դեպքեր է, ասում է, գլուխս ցավում է, ինչ անեմ, ասում են այն մոլեն կախարդը, գնա մոտը, գործող եկեղեցի էր։ Հիմա մենք հասկանում ենք ինչ բան է գործող եկեղեցի, ավելի լավ չի գործող չլինի։ Օրինակ մենք հրաման ունենք, որպեսի գնանք, օրինակ Երևանը, ես այն օրը ձեզ պատմեցի, Երևանում ես դուրս եմ գալի հատուկ աղոթքի, 10 րոպե, 5 րոպե, 10 րոպե գնում եմ, 10 րոպե գալիս եմ, հատուկ գնում եմ աղոթեմ այդ թաղի մարդկանց բրգության համար, Աստված խոստացել է, որ ինքը հատուկ ձևով ներկա է լինելու իմ հետ, սխալ եմ ասում, բայց երբ որ դու կանգնես, հանքորաշճան բաս, Աստված չի գալու, Աստված ուսում է, որ մենք իրան բառացի լսենք, օրինակ Աստված ասում է, մի գողացեք, ես որ փոքր էի, միշտ ուղեղներից մեջ քարոզ էին անում, չեմ համ, հիշում եք, ասում էին, գրքի գողը գող չի, ինչքան ուզում ես գիրք գողացի, ամբողջ սերունդը տենց դաստիարակվել է, ու մենք մտածում ենք, որ որոշակի բան կարաս գողանաս, այսպես մեծանում ենք։ Հիմա այդ
չգողացող մարդը ավետարանը կարդում, ասում է մի գողացի։ Հա՞։ Ընդհանրապես մի գողացի։ Մենք ամենաշատ բանը վատնում ենք մեր ժամանակը, որ Աստծո փառքի համար չենք կարողանում օգտագործել։ Տերը թող մեզ ողորմի։ Հաջորդը, որ ուզում է այս նյութով ավարտել, սա էր. Նայեք, Իսրայելը դուրս եկավ Եգիպտոսից։ Եգիպտոսը աշխարհի քաղաքակրթության կենտրոնն էր։ Եգիպտոսը շատ հզոր բանակ ուներ։ Եգիպտոսը հզոր քաղաքական մտային կարողության տեղմարդիկ ուներ։ Հիշում եք, Մովսեսը աղոտ քարեց, գորդ դուրս եկավ, հիշում եք, չէ՞։ Փարավոնը կանչեց Հանեսին ու Համրեսին, իր քուրմերին, սրանք էլ աղոտ քարին, գորտեր դուրս եկան։ Հայերեն հիմա ասում ենք ֆոկուս։ Հրաշքը ես էլ եմ հրաշքանում։ Եգիպտոսը շատ հզոր միջոցներ ունի, բայց մի բան չուներ։ Եգիպտոսը զուրկ էր գառնուկի արյունից։ Եվ գառնուկը հենց նենց գառնուկ չէր, մենք լվացվեցինք, սրբվեցինք, մաքրվեցինք Հիսուս Քրիստոսի պատվական արյունով, եվ ես զոհը Աստված երկնքից արել էր, որպեսի մեր ամբողջ ունեցածը իրեն պատկանի, եվ մենք Աստծո ստեղծագործության անբաժանելի մասը լինենք, Աստծո փառքի մի մասը։ Օրինակ, մի հատ հրամանց ես տամ։ Ասում Աստծո խոսքը, ամեն բանի համար փառք տվեք Աստծո։ Ես երբեմն դժվարանում եմ շատ բաների համար փառք տամ, դրանք կարան լկտի ամբարտավան բաներ լինեն, անճոռի բաներ լինեն, մարդկանց թուլացնող բաներ լինեն։ Օրինակ, ես չեմ կարողանում հեսա գների թանգություն անելու, գիտեք, հսկա թանգություն անելու այս ընտրությունից հետո, դրա համար ես Աստծո չեմ կարող հարգանալ, բայց պետք է աշխատեմ, ես պետք է կարողանամ վերկենամ ու Աստծուն փառքտամ, մեջից Աստված ինչ կհանի, ես չգիտեմ, բայց Աստված ինձ ասել է ամեն բանի համար փառք տվեք Աստծո, մենք պարտավոր ենք Աստծուն փառք տալ։ Աստվածաշունչը մեզ իմաստությունը հանճար է տալի, որպեսզի մենք ճիշտ քայլեր անենք։ Օրինակ, անձնական քայլերը, հարևանը տա, վատա, թող փախի, չես փախնում, մնում ես, հաշտվի հետ ամեն գնում, ոնց կարաս թշնամի մնաս։ Պարս բան է ավետարանով հայտնված, և ես պարս հրահանգները մենք պիտի կատարենք։ Հաջորդը, երբ որ ես միշտ ասում եմ, մտածեք Հիսուսի կյանքը, ո՞նց եմ ես մտածում Հիսուսի կյանքը, ես Աստծո խոսքը կարդալով, Քրիստոսն է, չէ՞, խոսքը, ես մտածելով դրա մասին, սիրով ձեռնարկելով գործադրեմ, ես հանդիպում եմ Հիսուսին, սա Քրիստոսի կյանքն է, բլբլիկի բան չէ, որ լավ սովորեմ, ելնեմ Աստծո խոսքը սրան նրան ասեմ, սաղ զարմանան, ապա սա հանդիպումը Աստծո հետ, և ես հանդիպումը մեզ զորություն է տալի Աստծո փառքի համար, Աստծո ողորմության համեմատ ապրելու այս աշխարհի կյանքը։ Ինչ է իմ ուզածը եղել, չիմեցա կարողացա անկար պատմել, թե չէ։ Նայ ապաշխարությունը, որ դրսից նայում ես, ինչ է, մարդ է, լիցունկիա գալի մի քանի հոգու հետ, Աստված ջան, մանկությունից մինչև հիմա ինչ մեղ գործել եմ, ների, չէ՞, ճիշտ խոսանք, պստիկ բան է, ուրեմն այդ պստիկ բանի մեջ մի հատ կարևոր բան կա, Աստծոն հավատում ենք, Աստծոն երկրպագում, Աստծո առջև ծունկի ենք գալի, Աստծոն ասում ենք, դու մեծ ես, փառավոր ես։ Երկրորդ, այդ մի փոքր բանի մեջ Աստված ներում է մեր միլիոնավոր մեղքերը, մեզ ազատում է մեղքի ճահիճից, մեզ ազատում է սատանայի թագավորությունից, խավարի իշխանությունից, մեզ բերում լուսո զավակներ է սարքում, փառք Աստծո։
Այսօր ամենամեծ թշնամին, երրորդ թշնամին, որ կա քրիստոնյայի համար, այս աշխարհն է իր սովորություններով։ Հիշենք, Եգիպտոսը շատ իմաստուն հասարակարգ ուներ, հանճարեղ մարդիկ կային, Մովսեսի նման հրաշքանող կախարդներ կային, այսօր աշխարհի մեջ լիքը տես մարդիկ կան, տաղանդավոր քրիստոնյա, տաղանդավոր խոսող, հրաշքներ անող, բայց մի բան հաստատ իմացեք, շատ կարևոր է, որ մեր սիրտը փոխվի, մեր սրտի մեջ Աստծո թագավորությունը տարածվի, մեծանա, աճի, եւ այս սրտի փոփոխությունը դուրս ժայթքի մեր սրտից, մեզ Աստծո կամքը գործադրելու։ Այս աշխարհի մեջ լավ բաներ են կան, օրինակ աշխարհում որ պետությունը գնաս, գողությունը մեղքը, լավ բան է, Աստվածաշնչյան բարոյականությունը վերցրել են եւ օրենք են սարքել, սա շատ լավ բան է, բայց աշխարհի մեջ այսօր համակարգեր են գործում, որ այս համակարգերը մեզ բռնում են։ Մեր տունը, որ ռեմոնտ էինք անում, մի հատ ծակ քթանք, մկները կերել էին, բացեր, ես ասեցի, ես մկների բռնեմ, աղբուրս ընկեր եկավ, ասեց, ի՞նչ ես դրել, ասի երշիկ, արա ասեց, այդ երշիկի մեջ միս չկա, գնա մի հատ ֆիննական երշիկ ճարի, ֆիննական երշիկի մեջ միս ա, այդ միսը դրեցի, 84 հատ մուկ բռնեցի, ուրեմն հետո ջեման վրեջ ճղայնացավ, այդ ծակը փակել տվեց, բայց էության մեջ ի՞նչ էր, նայ, ես ի՞նչ մտած, այդ մուկ ընգելատ է, չէ ճվճվմա բան, որ ես նեղ վիճակի մեջ եմ, բայց այն մյուսները, որ այդ հոտը առնում են, այդ ֆիննական երշիկի հոտը, հա, իրանքել են ուզմուտել, այսօր մենք տեսնում ենք այս աշխարհի լայն ճանապարհը, եւ շատերն են այդ ճանապարհով գնում, այդ լայն ճանապարհի վերջը կորուստն է, հասարակ մի բան, ոնց մենք ապաշխարեցինք, մենք վստահեցինք Աստծուն եւ նրա ասածը արեցինք, հա, Աստված մեզ ինչեր տվեց, նույն կանոնի համեմատ պիտի ընթանանք, հավատանք ու վստահենք Աստծուն, վստահենք նրա խոսքին, հանդարտ ու խաղաղ ընթանանք մեր ընթացքը, Աստծո Սուրբ Հոգին, որ մեր ներսն է, մեզ կառաջնորդի, ինքը կսովորեցնի, ինքը մեզ կօգնի, ինքը մեր թիկունքը կպահի եւ մեր առջևից կգնա, եւ այս հաղթական քրիստոնեական կյանքը մենք կարող ենք ապրել, մենք կարող ենք ապրել, բոլորս մեր մտքերում ասենք, մենք կարող ենք ապրել, Աստված այդ կյանքը չի նախատեսել 2 մետրից ավել բոյով մարդկանց համար, Աստված այդ կյանքը չի նախատեսել 120 կիլոգրամանոց մարդկանց համար, Աստված այդ կյանքը նախատեսել է բոլոր քրիստոնյաների համար, մեր մտքերում կրկնենք, մենք կարող ենք հաղթող լինել, մենք կարող ենք հաղթողներ լինել, մենք կարող ենք ընդանալ Սուրբ Հոգիով եւ Աստծո սքանչելի ժողովուրդը դառնալ, ամեն։